Պատերազմը չի խնայում ոչ ոքի, ռազմական գործողությունները չեն դադարում ոչ մի վայրկյան։ Ուկրաինայի շատ բնակավայրերում ուսումնական տարին մեկնարկել է հզոր պայթյունների որոտի տակ։ Կիևի հաղորդմամբ ռուսական օթային հարվածների թիրախում են հայտնվել քաղաքացիական բազմաթիվ ենթակառուցվածքներ, այդ թվում կրթօջախներ, բնակելիտներ ու այլ հաստատություններ։ Ուկրաինայի մայրաքաղաքի ուղղությամբ արձակվել է 30 հրթիռ, 22-ը խոցվել է հոփ համակարգով։ Ամենից սկսեց պայթել, Ամինան գոռաց, Նաստիա վեր կաց։ Մենք վազեցինք, երբ առաջին պայթյունը լսվեց, բակում տեսանք, թե ինչպես ինչ-որ բան խոցվեց, երկինքը բոցավառվեց, փորձում էինք ամեն գնով դուրս գալ տարածքից։ Սարսափելի էր։ Ես ռազմական ավանից եմ, հարձակումների ականատես նախկինում եղել եմ, բայց երբ գրոհը տեղի է ունենում աչքերիդ առաջ, շատ վախեցնող է։ Մայրաքաղաքից բացի ռուսական հրթիռային գրոհների տակ են հայտնվել Չերնիգովը, Նիկոլաևը, Զապորոժիեի ուղությամբ օթային հարձակումն ավերածություններ է առաջացրել։ Բնակելի շենքի փլուզման հետևանքով կան զոհեր ու վիրավորներ։ Ռուսական կողմն ավիառումբեր է նետել Խարկովի ավիացիոն ինստիտուտի վրա, ինչի հետևանքով վիրավորվել է 14 մարդ, շենքին լուրջ վնաս է հասցվել։ Կուպյանսկում էլ գրոհի հետևանքով մահացել է 2 կին։ Կիևի պատասխանը չի ուշանում, ուկրաինական անօթաչուներն էլ հարձակվել են մի շարք բնակավայրերի վրա, այդ թվում Բելգորոդի մարզի 3 շրջանի։ Հզոր պայթյուններ են որոտացել, վնասվել են բազմաթիվ ենթակառուցվածքներ, պայթյունի հետևանքով հրդեհվել է եկեղեցու գմբեթը, կրակն արդեն մարվել է, զոհեր և վիրավորներ չկան, թիրախավորվել է նաև Տվերի ռազմական օդանավակայանը։ Օթային ինտենսիվ գրոհներին զուգահեռ գրեթե համաժամանակյա ռեժիմով պայքարը թեժանում է նաև գետնի վրա, մասնավորապես Կուրսկի մարզում։ Կիևի պնդմամբ ուկրաինական բանակը վստահ առաջ է գնում նոր հաղթանակներ կերտելով։ Սակայն Կրեմլից հնչում են Ուկրաինային հիասթափեցնող հայտարարություններ։ Ռուսաստանի նախագահը համոզված է, Ուկրաինայի Կուրսկի գամբիտը ձախողվել է։ Ուկրաինան Ռուսաստանի Կուրսկի մարզներխուժումով տապալել է իր առջև դրված նպատակը, որով պետք է կանգնեցներ ռուսական ուժերի առաջխաղացումը դեպի Դոնբաս։ Ռուսաստանի զինված ուժերը իրենց վերահսկողության տակ տարածքներ են վերցնում ոչ թե 200-300 մետրով, այլ 40 կիլոմետրերով։ Կրեմլի ղեկավարը ոչ միայն վստահ է Կիևյան ռեժիմի Կուրսկի մարզում ձախողման վրա, այլև ավելին հավաստիացնում է, որ իր երկրի տարածք ներխուժած բոլոր ուկրաինացի արկածախնդիրները պատժվելու են։ Ռուսաստանի տարածքում Կիևը չէր գնա նման արկածախնդրության, եթե արևմուտքը լիակատար աջակցություն ցույց չտար, հավաստիացնում են Մոսկվայում, նշելով, որ արևմտյան երկրները Ուկրաինայի ձեռքերով փորձում են Ռուսաստանին թույլ ու տկար դարձնել։ Вместо России им нужно зависимое, угасающее, вымирающее пространство. Ռուսաստանի փոխարեն նրանց պետք է կախյալ, մարող ու մեռյալ տարածություն, որտեղ կարելի է անել այն ամեն, ինչ հնարավոր է։ Դրա համար էլ 50 պետություններից կազմված կոալիցիային հավաքել, որպեսզի բաժանեն Ռուսաստանը։ Դրանով զբաղվել են Նապոլեոնը, Հիտլերը, միայն գերմանացիները չեն, որ ոչռագործություններ են իրականացրել ու մասնակցել ցեղասպանությունների խորհրդային միության տարածքում։ Մեր երկրի հանդեպ արևմուտքի քաղաքականության էությունը մշտապես բխել է նրանից, որ մենք չափից ավելի հզոր ու ինքնուրույն ենք, և այդ խնդիրը պետք է լուծել, ցանկալի է մեզ փլուզելով։ Կիևի ռազմատենչ հրետորաբանությունը խորանում է ոչ միայն Մոսկվայի նկատմամբ, այլև այն երկրների, որոնք համարվում են Ռուսաստանի բարեկամները։ Ուկրաինայի իշխանությունը մոնղոլիային լուրջ հետևանքներով է սպառնում, Պուտինին Հաագայի միջազգային քրեական դատարանի վճռի համաձայն չձերբակալելու համար։ Սպառնալիքներ են հնչում նաև Մոսկվայից։ Դմիտրի Մեդվեդևի խոսքով, միջազգային քրեական դատարանի դատավորներն ու դատախազները պետք է զգուշանան, եթե որևէ մեկը փորձի կատարել Ռուսաստանի նախագահին ձերբակալելու որոշումը։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։